Սրանք այն քարերն են, որոնք հայտնաբերվել են ամիսներ առաջ եւ պետք է ասել, որ սոցիալական ցանցերում մեծ աղմուկ էին բարձրացրել եւ տարբեր տեսակետների ու քննարկումների պատճառ դարձել։ Կենթանացին, բուսածին ծակման, պարզապես քարեր, կենցաղային նշանակություն ունեցող ընդդուպ միջև այլամոլորակային ծակում։ Ինչ են իրենցից ներկայացնում այս քարերը, կիմանանք շուտով։ Մարտակերտի մուտքի մոտ են գտնվում այս քարերը։ Արդյոք տեղացիները գիտեին այս քարերի մասին կամ ինչ պատկերացում ունեին եւ վերջապես ինչպես այդ քարերը, որ միլիոնավոր տարիներ գտնվում էին հարևանությամբ, ուշադրության կենտրոնում հայտնվեցին։ Օրգանացին այս մնացորդների վայրը հայտնաբերվել է պատմական միջավայրի պահպանության պետական ծառայության կողմից նախորդ տարեվերջին։ Մենք ձեռնամուխ եղանք դրանց գիտական ուսումնասիրմանը, առայժմ միասնական տեսակետ դրանց ծակման մասին չկա ձևավորված, մեկ տեսակետով գիտնականների դա օրգանացին, բուսացին առաջացումներ են, մյուս տեսակետով դրանք օրգանացին, կենթանացին առաջացումներ են։ Հայտնաբերվել է Մարտակերտ քաղաքի բնակիչ Նարեկ Տուկանանցի կողմից և միասին այցելել ենք նշված վայրը, լուսանկարները ուղարկել ենք տնօրինությանը, հետագայում տնօրինությունը բարեբերաբար այցելում են նշված վայրը և համապատասխան աշխատանքները կատարում են։ Ահագին մարդիկ տեսել են, բայց որոշ պատկերացում երբեք չեն կազմել, որովհետև նշված վայրում մշտապես մարդկանց շարժը լինում է։ Վերջնական եզրակացություն քարերի ծակման վերաբերյալ դեռ ձևավորված չէ։ Ըստ նախնական հետազոտության, այս ապարները կենսաքիմիական ծակման առաջացումներ են՝ նստվածքային նյութի, կենսաօրգանիզմների, հատկապես ցիանոբակտերիաների ցեմենտացիայի արդյունքում ձևավորված։ Նմանատիպ ստրուկտուրաներ առաջանում են ծանծաղ ջրային պայմաններում, ցիանոբակտերիաների ֆոտոսինթեզի արդյունքում։ Ըստ նկարագրության, գնդաձև ապարի նստվածքային նյութը, ցեմենտը, կանձված է քվարցի հատիկներից։ Մուգհատվածները ջրիմուռներ են, որոնք հետագայում ջրի ճնշման տակ համակցվել են, առաջացնելով զիգզագաձև ստրուկտուրաներ, կենսագործ արդյունքում առաջացած օրգանիզմներ։ Միկրոբիալիտները առաջանում են նստվածքային նյութի վրա միկրոբիալ ակտիվության ճանապարհով։ Միկրոբները ֆոտոսինթեզի համար ձգտում են նստվածքային մակերեսից վերև, արդյունքում արտաքին մակերեսին աստիճանաբար ձևավորելով նոր շերտ, ինչը հետագայում ենթարկվում է լիթիֆիկացիայի, պնդացման։ Երկար ժամանակի ընթացքում նստվածքային նյութի և միկրոբների կառուցած շերտերը ձևավորում են շերտային, գմբեթաձև, գնդաձև, սյունաձև, կոնաձև կամ բարդ ճյուղավորվող կառույցներ։ Մյուս տարբերակը դա քարացած կաղամորդների տարբերակն է, որը սակայն մանրազնին ուսումնասիրություն է պահանջում։ Նման գոյացություններ հաճախ չեն հանդիպում, ուստի այն կարող է շատ հետաքրքրական լինել նաև զբոսաշրջության տեսանկյունից, ինչու չէ նաև գիտական ուղղվածության։ Զբոսաշրջային ապագա ծրագրերի ու նպատակների շուրջ խոսեցինք Արցախի Հանրապետության էկոնոմիկայի փոխնախարար Սերգեյ Շահվերդյանի հետ։ Զբոսաշրջության տեսակետից շատ կարևոր չի դրանց ծակումնաբանությունը, ավելի կարևոր է, որ սրանք միլիոնավոր տարիների առաջացումներ են ու ամբողջ աշխարհում միայն մի քանի վայր կա, որտեղ այսպիսի կուտակումներ գոյություն ունեն։ Մենք իհարկե մտածում ենք, որ այստեղ պետք է մշակվի զբոսաշրջության զարգացման հետ մեկտեղ որոշակի ծրագիր, սա մի վայր է, որը գիտական զբոսաշրջության համար շատ կարևոր դեր կարող է խաղալ, ընդ որում ոչ միայն արցախյան հայկական շրջանակներում, այլ համաշխարհային նշանակությամբ։ Մենք այս ծրագրերը կմշակենք և կառավարության հաստատմանը կառաջարկենք, առայժմ այսքանը կարող եմ ասել, ու մենք վստահ ենք, որ ավելի շատ գիտնականներ կներգրավեն այս առաջացումների ուսումնասիրման գործում և մենք վերջնականապես կհասկանանք սրանք ինչ են։ Այսօրվա զբոսաշրջիկը որևէ զբոսաշրջավայր այցելելուց մեծ ու հետաքրքիր տպավորություն է ակնկալում, որքանով վայրը կհամապատասխանի այդ ակնկալիքներին։ Ինքը ճիշտ ասած բացարիք երևույթ է իմ պատկերացմամբ, այսպիսի քանակությամբ, այսպիսի հսկայական օրգանացին առաջացումներ մի վայրում հավաքված, մի վայր, որը Տիգրանակերտ, Մարտակերտ ճանապարհի վրա է, Մարտակերտի հենց մուտքի մոտ, շատ հեռանկարային է զբոսաշրջության զարգացման նպատակով, նաև ինքը մեծ օգնություն է Մարտակերտ քաղաքը որպես զբոսաշրջային կենտրոններից մեկը ձևավորելու հարցի լուծման մեջ։ Կարծում եմ, որ մինչև տարեվերջ մենք կփորձենք ընթացքավորել այս վայրի հետագա ճակատագրի և զբոսաշրջության նպատակներով օգտագործման ծրագիրը։ Գիտությունն անշուշտ կտա իր պատասխանը, սակայն գիտական արժեքից զատ այն կարող է հետաքրքիր զբոսաշրջավայր դառնալ, որը մեծ տպավորություններ ակնկալող զբոսաշրջիկի առջև հետաքրքիր տեսարան բացելով որոշակի պատկերացում կտա միլիոնավոր տարիներ առաջ տեղանքի բնակլիմայական պայմանների ու առհասարակ կենսոլորտի վերաբերյալ։